Ես Սոֆին եմ և մասնակցում եմ այսօր Հանուն վաղվա նախագծի կողմից կազմակերպված ասմունքի մրցույթին։ Ձեզ եմ ներկայացնելու Հովհաննես Թումանյանի «Հայրենիքիս հետ» բանաստեղծությունը։ Ահա և մի փոքրիկ հատված։ Հովհաննես Թումանյան, «Հայրենիքիս հետ»։ Վաղուց թեև իմ հայացքը անհայտին է ուղղեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ, երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ քո թառանչի ծաղեկես։ Ու գաղթական զավակներիդ լուռ շարքերից ուժասպառ, և գյուղերից, և շեներից, տխուր, դատարկ ու խավար, զարկված հայրենիք, զրկված հայրենիք։ Սա էր մի փոքրիկ հատված իմ ներկայանալիք բանաստեղծությունից։ Սիրով սպասում ենք բոլորիդ։